արի երկու հարգելի հրոստադիտող եթերում ռեվոլյուցիան է Ղարաբաղյան հակամարտության գոտում տիրող իրավիճակը շարունակում է բոլորիս ուշադրության կենտրոնում մնալ։ Պուլիսի 4-ին ադրբեջանական կողմը հերթական ռազմական արկածախնդրության դիմեց համարժեք պատասխան ստանալով հայկական զինված ուժերի կողմից։ Անվտանգություն սա թիվ մեկ խնդիրն է, որը ծառացած է Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի արքե այդ քտրի լուսման ինչպես նաև անվտանգության ապահովման առաջին գրավականը Զինբաц ուժերի մարդտնակության ինչպես նաև սպառազինությունների մակարդակի անընդհատ բարձրացումն է Այդ նպատակին են ուղված Հայաստանի ռազմական ղեկավարության պարբերական այցերը զինված ուժերի համապատասխան ստորաբաժանումներ։ Այս օրերին Հայաստանի Հանրապետության նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Սերգե Սարկիսյանն այցելել էր հայ-ադրբեջանական ճահանագացի մարտական դիրքեր, որտեղ մի շարք դիրքապահ զինծառայողներ արժանացան պարգևների։ Սերս Սարգսյանը աիցելել էր նաև Իջևանում տեղակայված Զորամաս, որտեղ մասնակցել է Զորամասի նոր մշտական տեղակայման վայրի ծառման արարողությանը։ Նախագահի այցելություններն ավարտվել են ապրիլից ընթացող Digital SM և Pativ UNEM ծրագրերի աննախադեպ ընդգրկում ստացած հանլայն քննարկումների ամփոփմամբ։ Այս ընթացքում ռևոլյուցիա հաղորդաշարին հնարավորություն ընձեռվեց հարցեր ուղղել Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին առաջին հերթին հայկական զինված ուժերի մարտունակության հայ-ադրբեջանական սահմանային ծառայության ինչպես նաև անվտանգության խնդիրների հետ կապված թեմաների շուրջ։ փարի եկող պարոն նախագահ նախ շատ շնորակալ եմ որ այս ծան բեռնված օրը հնարավորություն ընձեռվեց ռեվոլյուցիային որ իդեպ այսքան ժամանակ անհամբեր սպասում էր թե երբ է վերջի վերջը հարցերը ձեզ ուղելու պարոն նախագահ Ղարաբաղ-ադրբեջանական սահմանագծում հulisin կրկին միջադեպեր արձանագրվեցին ադրբեջանական կողմը տարբեր սպառազինությունների կիրառմամբ բնակավայրերից մեկում տեղակայված դիրքերից կրկին խախտեց հրադադարի ռեժիմը որպիսի կենթանի վահան օկտագոր ըստ սեփական բնակչությանը դրան արձագանքեցին յակոմինսկի խումբը միջազգային տարբեր կառույցներ մակը զսվածության կոչ անելով երկու կողմերին ձեր գնահատمام նախնիչով է պայմանավորված ադրբեջանական կողմի այս բոլի ագ, ագրեսիվությունը որտեւ տարբեր մեկնաբանություններ են հնչում եւ ինչու է միջազգային հանրությունը շարունակում հավասարության նշան դնել նույնիսկ այն դեպքում երբ հայկական կողմը ապացույցներ են երկայացնում Ես չեմ ասում, որ Ուլիսի 4-ին տեղի ունեցած իրադարձությունները ինչ որ նոր փուլ են մեր հակամարտության ընթացքում, որևէտեւ լարվածություն, որ, որ դիտում է շփման գծում, լավուց է հաստատվել ցավոք սրտի եւ մերթը մերթ դինում են տեղային նշանակության միջադեպեր, որ կողմերի շնորհիվ, եթեպես ասեմ, կողմերի լարատվամիջոցների շնորհիվ նաև ստանում են հասարակական լայն հնչեղություններ։ Օրհրաբար դրանք լինում են այն դեպքում, երբ որ այդ մեջադիպերի ընթացքում մարտկային շոհեր են լինում։ Եվ ֆուլիշի չորսի դադարցություններ իմ կարծիքով դրանով է պայմանավորված։ Իսկ թե ինչու է արտեն տևական ժամանակ լարված իրավիճակ տիրում կարծում եմ շատ շատերի համար արժե եւ հասկանալի իրավիճակ այն բանից հետո երբ ադրբեջանը գրեթե բաց այդ օրեն որոշեց որ պետք է հրաժարվի մադրիդյան սկզբունքների հիման վրա քտրի լուծումից նրան այլ ելք ել, այլ, այլ ճանապարհ չեր մնում եթե հրաժարվու առաջարկված նա տարբերակից եւ ճամաններում տիրում են ամդոր, ապա մի եւ միջազգային համայնուն եւ Ադրբեջանի ներսում պետք է ստեղծվի կարգիք, որը Ադրբեջանը համակերպել է ստեղծված իրավիճակի հետ, ստատուս քվոյի հետ։ Ոստի, պետք է լարված իրավիճակ պետք է միջադեպեր, որเปզի մի կողմից նախ սեփական հանրությանը βέρվում փաստեր համոզեն, որ իրանք դեռևս շարունակում են լուրջորեն պայքարել ներային Ղարաբաղը գրավելու համար կամ իրենց կազմ վերադարձնելու համար։ Մեր կողմից էլ իհարկե միջազգային հանրությանը մշտապես հիշեցնեն, որ իրենք չեն համակերպվում այս իրավիճակի հետ։ Իսկ ես չեմ կիսում այդ կարծիքը, որ ը մինսկի խմբը կամ միջազգային այլ կառույցներ հավասարության նշան են դնում առնովազին 3 անգամ շատ խստակ միծույց էր դրվել թե որ կողմն է խախտում հրատադարի ռեժիմը եւ բա, ուրիշ ինչպես պետք է վարվի մինսկի խմբը կամ միջազգային խանրությունը ամեն անգամ մատնացույց անելով ադրբեջանին, իսկ բոլորը դրանում համոզված են, դրանում կարող է վստահ լինել, որ խախտող կողմը ադրբեջանն է, իսկ քիչ էլ նաև դրան կանդրադառնա, բայց իրենք ինչպես պետք է ունեն ամեն անգամ մատնացույց անելով ադրբեջանին, դա կնշանակի խրախուսել հայկական կողմին շատ ավելի կոշտ պատասխան տալ կամ էլ շատ ավելի լուրջ միջոցներ ձեռնարկել Անկերս օրեն աշխատեցիս մի անգամ քիսա պաշտոնական միջավայրում երկար զրուց եմ ունեցել Համառակաղաքի երկններից մեկի ներկայացիչի հետ եւ ասել եմ ինչու դուք կոնկրետ մատնացույց չեք անում ասես գիտեք կոնկրետ մատնացույց անելու բaragայը մենք կարող ենք դառնանք կող եւ բոլորը կարող են մտածել որ մենք հայ ենք քաղաքականություն ենք վարում իսկ մեր խնդիրն է բանակցային process-ը շարունակել որևէտև բալանցային պրոցեսին այլ entrank չկա։ Բալանցային պրոցեսը այլ entrankը ռազմական գործողություններն են, որը ցանկալի չի։ Նաև մեզ համար է միգուցե առաջին հերթին մեզ համար որովհետև մեր սպայի կյանքը, մեր զինվորի կյանքը մեզ համար կյանք, կյանք, շատ թանկ է։ Բառնախագահ, եթե Ադրբեջանը այն ամենայնիվ կատարած լիներ ենայի վ Սանկ-Պետերբուրգում կայացած հանդիպումների պայմանավորվածությունները, մասնավորապես տեղադրված լինեին այդ միջադեպերն արձանագրող ցարքավորումները, դերևս նման ռազմական գործողությունների ժամանակ ամեն ինչ ավելի տեսանելի կլիներ, բայց միսկոգմից հարցեցակում արդյոք գեակը միսկի խումբը անզոր է պարտադրելու այն պայմանավորվածությունները որոնք ձերք են ելվել հենց իր հովանուներ կողմից ընդհացած հանդիկումների ընթացքում Եվ եթե այսպես ասենք նույնիսկ այս տեխնիկական հարցում չեն կարողանում ապարտադրել Ադրբեջանի որովհետեւ մոտ 1 տարի Ադրբեջանն է խուսափում այդ խնդրից հնդ, հայկական կողմի համաձայնությունը տվել է սարկավորումները տեղադրելու, ապա քաղաքական պայմանավորվածությունները ինչպե՞ս են ապարտադրել Ադրբեջանին, որպեսզի կատարի։ Մահ նորից եմ կրկնում Միսկի խմբի համանախագահ երկրների համար Միսկի խմբի անդամների համար որևէ կասկած չկա։ Նրանք շատ հստակ գիտեն թե որ կողմն է լարվացյալ հերինակը, լարվացում ստեղծելով հերինակը եւ որ կողմն է նախահարձակ լինում, որ կողմն է խախտում։ Սա մեկ։ Երկրորդ պետք է ասել, որ Միսկի խմբը ամենաժոր չի այդ դուք ասում եք անժոր են իսկես ասում որ մենք ամենաժոր չեն ամենաժոր չեն կոնկրետ բaragay ու անշուշտ եթե միսկի խմբի համանախագահ երկրներից յուրաքանչյուրը առանձին առանձին ցանկանա ինչ որ բան ապարտադրել ադրբեջանին իհարկե կարող է եթե այդ բանը թիվ մեծ խնդիրն է իր համար երեր կշահերի, իր երկրի համարի, շահերի համար, բայց ամեն դեպքում դուք պատկերացնում եք, որ միացյալ նահանգները, ռուսաստանը եւ ֆրանսիան ամենпараգայով փորձեն ինչ որ մի երկրի պարտադրել սեփական կամքը։ Մի այլ հանգամանք կա։ Դեք պարտադրանք միշտ չի որ արժանավետ է ալինը։ Տեսեք աշխարհում ինչքան կոնֆլիկտներ կա։ Եվ ինչպես է terrorizm-ը անթալ ցակվում ինչպեսի հարցակումները գործում մարդկության դեմ դարձեք թե աշխարհի հզորները պայքարում են դրանտեմ բայց միշտ չի որ հասնում են հաջողության ու կարճ ժամկետով այնպես որ էստեղ էլ ինձ հասկանալի է մինսկի խմբի դիրքորոշումը նրանք փորձում են դանել համոզելով եւ ոչ թե կոշտ ճարտադրանքով երրորդ հանգամանք էստեղ խնդիրը նրանում չի, որպեսի տնախագաները իմանան եւ հայտարարեն թե որ կողմը խախտեց։ Երբ որ մենք խոսում ենք մեխանիզմի մասին, խոսքը գնում է ոչ միայն որոշելու թե որ կողմն է խախտել, այլ նաեւ հետաքննություն անցկացնելու, թե կողմերից ո՞ր մեկի, ո՞ր ձևովն որ ու ո՞րսpan խախտեցին այդ կանոնները ռեժիմը հրադադարի եւ այստեղ Մինսկի խմբի համանախագաները գնան եւ կոնկրետ ստորաբաժանوں հետաքննությունս անցկացնեն դա էլ ական դրամաբանական չէ իհարկե մեր պահանջն է որպեսզի ստեղծվի ռեժիմի խախտման հրադադարի ռեժիմի խախտման հետաքննության մեխանիզմ եւ շատ պաշտպանող ադրբեջանցիները չեն գնում եւ եթե չեն գնում դրան ականհայտ է որ լարվածությունները իրենք են իհարկե իրենքին են ունեն իրենց բացատրությունը եւ նահրեբջանի ղեկավարությունը իրենց չգնալու բացատրում են նրանով որ քանի որ հայական կողմը չի գնում զիջումների եւ եթե ըստեղծվի այդ մեխանիզմը ապանշանակում է մեխանիզմը կանապաստի ստատուս գույի հավերժականացման նախ մոտեցումն էլ այսպես է դրա համար այդ process-ը փակուղի է մտել ձգձգվում ծգ է ամեն անգամ իսկի բամի համախանականները այդ պահանջները ներկայացնում են եւ ամեն անգամ ադրբեջանը ոչ որ մի պատրովակով հրաժարվում ինչը կարող է երաշխավորել ցանկացած լուծման շարունակականություն հա կամ ինչ երաշխիք կարող է լինել, որ եթե քաղաքական լուծում լինի, ապա պայմանները պահպանվելու են։ Իսկ բազմաթիվ անկամ ասել եմ, հիմա էլ կը գնում եմ։ Տիպ 1 երաշխիքը սեփական Մարտոնակ զինված ուժերուն են լավ։ Տիպ 1 երաշխիք։ Ամենավստահելի երաշխիքը։ Բայց ցանկացած քաղաքական պայմանավորվածություն ունենալու է նաև հաստատում բալբիջ միջազգային ծառայություններում, այդ թվում նաև մակի աուտանգացան խորհրդում։ Եվ այստեղ կան բազմաթիվ մեխանիզմներ, այդ թվում նաև պարտադրանքի մեխանիզմ, եւ եթե քաղաքական լուծում լինի, ապա սեփական զինված ուժեր գումարած քաղաքական սատարում կարող է տարածաշրջանում ^{*} բերել բաղութ։ Մանահագա ի դեպորերը ստեղի ունեցավ Հայաստանի եւ Ադրբեջանի արդգորսնախարարների հանդիպումը այդ հանդիպումից ես ես սпасելիք ունեիք եւ նաեւ խոսվեց որ հնարավոր է երկու երկրների նախագահների նորից հանդիպումը այդ հանդիպումը երբեհնարավոր կամ լինելու է թե ոչ հանդիպումը մոսեն մտնական պայմանավորվածուն ձեր ելնել երբոր մի քանի շապ պատ առաջ այստեղին համանախագահներ Մինսկի քաղաքի համանախագահաները նրանք հարցրեցին մեր դիրքորոշման մասին բարձր մակարդակով հանդիպում կազմակերպելու մեզ պատասխանեցին կետևյալը մենք, մենք առանձնապես ակնկալիքներ ունենք այդտիպի հանդիպումներից որովհետև այդտիպի հանդիպումները պետք է նախապատրաստվեն իշխանապետրաստական աշխատանքի ընթادرում է կոնկրետ առաջարկությունների մասին դե քորոշը այդ աշխատանքը չկա, բայց այնու հանդերձ մենք դեմ չենք որևէ հանդիպման, մենք մշտապես պատրաստ ենք հանդիպելու։ Ակնկալիքներս այդ հանդիպումից մեծ չեն, եւ այդ հանդիպումը կարող է կանալ աշնանը։ Բարնախա գա ապրիլյան պատերազմը եւ դրան հաջորդած ժամանակահատվածն ու իրադարձությունները Ինչ որ փոփոխություններ մցրել են Ղարաբաղյան հակամարտության ղեկավարման հարցում կողմերի սկզբունքային դիրքորոշումներին դիրքորոշումներում օրինակ կան ասենք պայմաններ, որոնց Հայաստանը կարող էր համաձայնել մինչև ապրիլյան պատերազմը եւ հիմա բոլորովին այլ պատկեր է կամ ասենք ինչ որ բաներ ընդունել էին Ադրբեջանի համար հիմա բոլորովին մերժել են այսպես ասած ո՞րն է առավելագույն զիճումը որին այսօր պատրաստ է Հայաստանը ապրիլյան կարող էր պատերազմից հետո մեր դիքորոշումների մեջ, սկզբունքային դիքորոշումների մեջ որևէ նոր մոդեցում չկա։ Ես հստակ եմ, որ Ադրբեջանի դիքորոշումների մեջ էլ որևէ փոփոխություն պո չկա։ Ապրիլյան պատերազմը ուղղակի ցույց տվեց, որ Ադրբեջանը հրաժարվում է։ Խնդրի լուծման անձն դարբերակից եւ դա հասկանալի դարա նայե բոլորին դիսկուրսումների մեջ փոփոխություն գոնե հայկական դիսկուրսում առ մեջ փոփոխություն ես չեմ ընդառնում ինչ վերաբերում է ըժիշտուններին սա դիկ, մեր գոնե վերջին 20 տարիների ընթացքում մենք որոvæ երբ որոvæ դեր որոvæ ճևով չեն խոսել զիջումների մասին։ Մենք մշտապես խոսել ենք եւ հիմա էլ շարունակում ենք խոսել քնդրի լուսման փոզիջումային տարբերակի մասին։ Սրանք տարբեր բաներ, եւ ես ցտահեմ, որ եթե այս քնդիրը նույնիսկ 20 տարի է լուսում չստանա, ապա հայկական կողմի՝ մոտ երբեք չի լինի ցանկություն զիջումների միջոցով գնալ իրավիճակի թեթևացման, որտեւ սա կորցանալով ճանապարհ է եւ սա երբեք խնդիրները չի կարող լուծել։ Ինչու դիկորոշունների մեջ ես փոփոխություններ չեմ տեսնում։ Որևէտեւ ական հայտ է հայկական կողմի ցանկությունը հայկական կողմի նպատակը՝ Լեռնային Ղարաբաղի բնակչության ինքնորոշման իրավունքը Ի վերջո ստորված իրավունքը միջազգային կարգուղների կանոնադրությամբ նախատեսված իրավունք է միջազգային իրավունքի կողմից ընդունված սկզբունք է եւ այն պետք է իրացվի։ Սա մեկ կարևորագույն կետ։ Երկրորդ կետը՝ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պետք է ունենա ցամաքային սահման Հայաստանի Հանրապետության։ Սա երկրորդ սկզբունքային դիրքորոշում։ Եվ երրորդ սկզբունքային դիրքորոշումը՝ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պետք է ունենա անվտանգությամբ հուսալի երաշխիքներ։ Եվ այս 20 տարիների ընթացքում մենք խոսել ենք միայն աշխարհքերերի շուրջ։ Ադրբեջանի դիրքորոշումները՝ Պարս Ադրբեջանը վերջին ժամանակահատվածում խոսում է այս մասին, որներն այ Ղարաբաղը խնդիր ադրբեջանի ներքին գործն է, այսինքն որ Լեռնային Ղարաբաղը ադրբեջանի բաղկացի մասն է, մասն է եղել եղ եղ եւ այդ պիսին պետք է շարունակի մնալ։ Այսինքն բանակցությունների ընթացքում ինչպիսի մոդեցումներ էլ լինեն հայկական կողմը իր նպատակին է ձգտում, ադրբեջանական կողմը իր նպատակին սա է ամբողջ խնդիրը ինչպես ասում են ներողություն առմատելու համար արժը 7 երգիտի 7-ն է մեղրի մասին այսինքն մենք սпасում ենք որ մինսկի խումբը համանախագահները նոր նախաձեռնությամբ հանդես գան թե մենք ինքներս էլ ենք քայլ կատարել նորը մեշտապես նորից եմ ասում ներ նպատակին հասնելու համար տարբեր ճանապարհներ ենք առաջարկում բայց այդ ճանապարհները նոր լուծումներ չեն դրանք ընդամենը ճանապարհներ են Պուլոն, է, է, կանի, չեն, խապել, եվ ինտենսիվ բանակցությունների փուլում մենք շատ ճանապարհներ ենք առաջարկել, շատ տարբերակներ ենք առաջարկել։ Բայց քանի որ բանակցությունները այնտեղը չեն, որտեղ մենք փորձենք իրար խախել, եւ այդ դա 1000 այդ խախածը անցնի, ապա ամիջիապես ական հայտ է դառնում եւ մեր ցանկությունը եւ նրանց ցանկությունը։ Եվ դրա համար է, որ զգդգվում են բանակցությունները, որ այսքան տևական ժամանակ է անցնում։ Անախագահան նախորդ տարվա ապրիլյան պատերազմի օրերին Հայաստանում հավատարմագրված դեսպաների հետ հան, հանդիպման ժամանակ դուք խոսեցիք բանակցային գործընթացում Արցախի ներգրավվածության մասին, որը շատերի գնահատմամբ ներկայացվում է որպես հայկական կողմի պահանջ բանակցությունները շարունակելու համար նույնիսկ Արցախի տարբեր պաշտոնյաներն էլ հանդես եկան այդ պահանջով՝ ավանություն տալով այդ գաղափարին, որոնք են հիմնական պատճառները, որ միջնորդները, այսպես ասած, մերժում են Լեռնային Ղարաբաղի մասնակցությունը կամ հնարավոր է, որ կամ երբ է դա հնարավոր, որ Լեռնային Ղարաբաղը ի վերջո դառնա նորից բանակցող կողմ ըստեղ խոսքը միջնորդների մասին չէ եւ ոչ էլ մերքի խմբի համախանակաների մասին է ադրբեջանն է հրաժարվում ասենք որ հրաժարվի բանակցություններից արաբայ ադրբեջանն է հրաժարվում Ղարաբաղի մասնակցությամբ բանակցային process անցկացնելու բայց բոլոր տարբերակներում որին ես գոնե տեղյակ եմ Լեռնային Ղարաբաղը ամ միջականորեն մասնակցում էր հիմնական փաստաթղթի ձևավորման այսինքն ունենալով սկզբունքային համաձայնություն մադրիդյան տարբերակի հետ այնուհետև բանակցությունների միանում էր երնային Ղարաբաղ։ Լեռնային Ղարաբաղի ներկայացուիչները այնպես որ Ղարաբաղի մասնակցությունը արդենիս սկզբունքների շուրջ ձևավորվող հաստատtղտին Պարտադիրը իսկ հիմա 10 դնել ասել կամ Ղարաբաղը մասնակցում է կամ մենք ընդհանրապես բանկային process-ին չենք մասնակցում։ Մեզ դա ի՞նչ է տալիս։ Դա նույն բանն է, որ ողակի մենք հայտարարենք, որ մենք չենք ուժում բանկային process-ը, բայց ինչպես ասեցի, բանկությունների այլ ընտրանքը պատերազմն է առնにかけて ապրելան պատերազմից ոչ օրս որքանով է փոխվել սպառազինությունը իր ռազմական առումով եւ անցած տարվա ապրելին դուք Գերմանիայում երբոր հայտարարեցիք որ հայկական կողմը կը ռվում է 80-ականների ዘնքով ինչը բլայն քննարկումների առիթ հանդիսացավ հա ուզում եմ այս նախդա բացատրեք եւս մեկ անգամ ու մեր ուխած կամ ինչի այդպես ասացիք եւ որտեւ հիմա այլ որոշ փորձագետներ կամ քաղաք կառցուցիչներ տարբեր ծառայություններով շահարկում են այդ հարցը ձեր խոսքը ասած եւ ինչպես եք գնահատում ապրիլյան պատերազմից հետո մեր սպառազինությունների ворակը մեր զինվաճույրերի սպառազինությունը ալբերաբար դարմացվում մենք լուր սպառազինությունները ինձեր ել ինչպես ոչ մի շաբ ապրիլյան քարորյան այնպես էլ դրանից հետո այլ խնդիր է որ ցանկացած ռազմական գործողություն լինի դա 1 օրյա, 1 մեկ տարվա, 5 տարվա, դա 10 է։ Որը պետք է ճերտես ու հետեւություններ անես։ Որևէ հետև հենց ռազմական գործողությունների ժամանակ է դրսևորում, թե քո հակառակորդը ինչ է օգտագործում եւ ինչ ձեւով է օգտագործում։ Եվ փորձես գտնել դրա հակաթույնը։ Ինչ վերաբերում է ինձ իմ ասածին Գերմանիայում մรรค իրենց քաղաքագետ քոչողները պետք է շատ լավ հասկանան թե խոշքը ո՞րը սարանում է հնչում և ի՞նչ նպատակով է հնչում սա մեք եւ երկրորդ այո անժամանակ մենք չունեն էինք вороժենա տեսակներ որ ադրբեջանը հասցրել էր ծերել Իսկ ինչը գախնիկ է արժчок, որ Ադրբեջանում ես դից 100 տե, որ Ադրբեջանը ունի ադրբեջան շատ միջոցներ այդ ախսուն զինատեսակների վրա եւ այլն։ Գախնիկ չէ։ Եթե որևէ մեկը կարող է ասել, որ ինքը երկու տարում կամ 5 տարում Հայաստանը դարձնելու ավելի հարուստ պետություն, քան Ադրբեջանը, այդ մարդուն պետք է հերող քշել քաղաքականությունից։ Որևէտև դա շարլատանություն է, դա շուտ է, դրամա շատ տեվական ժամանակի։ Մենք եւ այն ժամանակ եւ այսօր ունենք բավարար սպառազինություն, որเปզի կարողանանք մեր ժուրքի մարտական օնակությունների օգտագործմամբ չեզոքացնել այն վտանգը, որ սպառնում է Լեռնային Ղարաբաղին կամ Հայաստանի Հանրապետությանը։ Եվ կգրկնեմ նորից բազմաթիվ անկ համասածները պատերազմում միայն զենքը չի հաղթում պատերազմի հիմնական գործողանձը զինվորն է սپانեն զինվորն հրամանատարն է եւ այդ զինվորն հրամանատարը պետք է ունենան ոչ թե ամենաժամանակագիցը որևէ թե դ անհնար է որևէ երկրի համար է անհնար այլ բավարար զինատեսակ եւ զինամթերք քնինը լուծելու համար Այսօր մեր զինված ուժերը ունեն բավարար զինատեսակներ եւ բավարար զինամթերք։ Պարոն Նախագահ, 80-ականների զենքի մասին ձեր այդ հայտարությունը այնուամենայնիվ անկալվեց, որ դրա այդ հսկերի անողակի հասցատերը Ռուսաստանի Դաշնությունն է, որը ինչպես այն ժամանակ հիմա էլ շարունակում է զենք վաճառել Ադրբեջանին։ Հիմա ես ճիշտ եմ ասել։ Ուրեմն մարդիկ ճիշտ են անկալել, բայց ինչու են ուրիշները շահարկում։ Ուրեմն իմ աշխատիստ նպատակներից մեկն էլ միգուցե դա է եղել։ Ա, և դուք այդ ժամանակ նաև ձեր անհանգստությունը արտահայտեցիք, <demostra> մտահոգությունը արտահայտեցիք ատ այդ վզենքի վաճարքի հետ կապված։ Ռուսական կողմի պատասխանն իհարկե էր միշտ պես նման հայտարարությունների հանգume նրան, որ դա բիզնես է եւ որ այդ փիսով Ռուսաստանն ապահովում է ռազմական հավասարակշռությունը հակամարտող երկրների միջև։ Արդյոք այն ամենայնիվ ռուսական կողմի այս դիքորոշումը հիմք չէ, որ պիսի Հայաստանը այնուամենայնիվ որոշակի օրեն վերանայի իր հարաբերությունները մեր ռազմավարական դաշնակցի նկատմամբ մախ եթե թե չեմ ասել ռուսական կողմի պատասխանը գոնե հրաπαրակավ եւ եթե մի ռուս քաղաքական գործիչ կամ վերլուցաբան կամ նույնիսկ ինչ որ մի պաշտոնյա ինչ որ բաներ է ասում դա չի նշանակում որ դա ռուսական կողմի պատասխանն է ռուսական կողմը կարող է պատասխանել նախագահի շուրթերը արդեն գործերը նախահարի շուրթերով, եթե հիմա ընդադրենք, Պողոս-Պողոսյան քաղաքական գործիչ կամ Հայաստանով վերջերս ծանված բազմաթիվ քաղաքական վերլուծաբաններ ինչ-որ կարծիք հայտնեն, ասենքա Ռուսաստանի ղեկավարությունն է պետք է անցալի որպես հայկական կողմի պատասխան։ Անպայման պետք է Ռուսաստանի դարձնել նախագահի պատասխանը։ Պետք է պաշտոնական պատասխան լինի, այո, որպես ասենք ռուսական կողմի պատասխանն է։ Բա ուրիշ ինչպես։ Հիմա դա ասեմ, բանին։ Այո, այդ խնդիրը հայ-ռուսական բարեկամության, հայ-ռուսական ռազմական համագործակցության ընդհանրապես մեր հարաբերությունների ամենածավալի կողմն է։ Այդ հարցը իմ կարծիքով ծտվերում է շատ։ Բայց ի՞նչ կողմից էլ կան հանգամանքներ, եւ միգուցե այդ հանգամանքները մեզ համար ընդունելի չեն ոչ ընդհանրում ընդունելի են դեռևս որևէ լուժ բան չի պատահել եթե ինչ-որ մի ժամանակ լուրջ հետևանքներ ունեն այս ժամանակ կարելի է մեղադրել իշխքի լուրջ հետևանքներ չլնեն մենք դա պետք է համոզենք որպես ռուսական կողմի երկարաժամկետ քաղաքական գործներություն տարածաշրջանում իրավիճակը գਾਇվացնելու։ Իսկ ինչ վերաբերում է ծեր շուրթերով ynchած տարբեր մարզքանց կողմից արտահետվող մտքին, ապա դա ցայրահեղ վտանգավոր խոսքեր են։ Դրանք ցայրահեղ բաթ իրավիճակ կարող են ստեղծել, ոչ թե այդ խոսքերը միայն իհարկե գործողությունները։ Իսկ երբ որ ասում եք վերանայինք։ Իսկ ո՞ն հիթ եք ունում որպեսզի վերանայինք բਾਰੇ լավ ենք Թուրքիայի հետ, թե մաթոյն բոլոր այսպես ղրկապաշ կանգնած, սպասում են որ Հայաստանը իմա գա այնտեղ։ Թե ուղի կբոլորի հետ մենք այսպես ճշնամանում ենք, կամ բոլորին ասում ենք դուք Ադրբեջանին օգնում եք, եւ մենք մենք մենակ ելնում ենք ամբողջ աշխարհի դեմ խոսքը ոչ թե խզելու այլ ամտանգության քաղաքական շան հարցերի առումով դիվերսիֆիկացնելու մասին։ Այսինքն, ի՞նչ է նշանակում դիվերսիֆիկացնել սաទី։ Գիտեք, երբ որ ընդհանուր խոսքեր են լինում, այդ ընդհանուր խոսքերը նախատեսված են միգուցե հասարակության այն շերտերի համար, ովքեր չունեն համապատասխան, գիտելիք եւ իրենք էլ թի այս հարցերով, ո՞սքի կարելի է նրանց այդ ընդհանուր խոսքերով բավարարել։ وازին չնորա որ չի ընդանուր խոսքերով բավարեր։ Ինչ է նշանակում դիվերսիֆիկացնել։ Իսկ ինչի՞։ Մենք միայն այսպես սևեռված ենք հապտի վրա, մենք միայն սևեռված ենք Ռուսաստանի վրա, մենք ունենք հարաբերություն ՆԱՏՕ-ի հետ, մենք ունենք հարաբերություն Եվրամիության հետ, եվ, մենք ունենք հարաբերություն Եվրամիության եվ, անդամների եվրամի հետ։ Ո՞ջ այդ ծավալով։ Դիսկուրսով ծավալով եք ուզում ունենալ։ Հա համաչապ։ Համաչապ։ Իս կարծում եք, որ դա հնարավոր է։ Ես կարծում եմ, որ այսօր մենք varում ենք հենց այդ քաղաքականություն ունենալով, այո, erdzavor դաշնակիցներ ու նաև համագործակցելով գործընկերների հետ։ Պարոն նախագահ, նույնը օրինակ հասարակական որոշակի չրտեր այնուամենայնիվ ասեմ, երբ որ հատկապես ծրվում է, ասենք Հայաստան հայ-ադրբեջանական սահմանին ինչ որ նույն՝ նա ներերյունենում կամ հատկապես ապրիլյան պատերազմի օրերին սպասում էին հավաքական ամուսնացության պայմանագրի կազմակերպության արձագանքին գոնե հայ-ադրբեջանական սահմանային տեղ ունեցող դեպքերի ժամանակ եւ մի տեսակ անցում կա եւ թե ասեմ, որ հապ անդամ երկրները ունեն որոշակի չափ հարաբերություններ մեր չտամի երկրիտ վալդեփքում ադրբեջանի հետ եւ այսպես ասած մեզ ամբողջ իրենք ավելի շատ սատարում են են կողմին որով էս կերբ չեն արձագանքում նույն կերպ նաեւ ՀԱՊԿ-ի դեպքում է ասվում չնայած կա ասվում է պատասխան Yerevan որ պաշտոնականով մեր պաշտոնյաներից մեկը արձագանքելով ասաց որ մենք չենք դիմել Հապկը ինքն որտե՞ս իրենք արձագանք են։ Դե դիմելու խնդիր չկա։ Ահա։ Նախ պետք է ասեմ, որ Հապկն՝ Արագավար քարտուղարը Նիկոլայ Բորժուժան անձամաստապես արձագանքել է հայ ադրբեջանական ասոցիացիան տեղի ունեցող իրադարձություններին եւ արձագանքել է շատ կոշտ։ 3։ Երկրորդ՝ ակնհայտ է որ Հապկը ավելի պասիվ դերակատարություն պետք է ունենա շփման գծի հետ կապված իրադարձությունները մեկնաբանելիս, որև հետև այնուհանդերձ իրենք ունեն նաև դիրքորոշում այսպեսի, որ այնտեղ Լեռնային Ղարաբաղի զինված ուժերն են պաշտպանական բանակն, եւ ոչ թե հայական բանակ։ եւ երրորդ, ամենակարևորը, որպեսի հապկի գործողությունների մասին կարողանան ամբողջական բար գերացում ունենալ։ Պետք է ուսումնասիրենք ու ապկի կոմիցոն ու 20% փաստաթղթերը, հայտարարությունները եւ խնդրեմ։ Մենք անցյալ տարի Երևանում ունեցանք ապկի գագաթնաժողով։ Խնդրում եմ, վերցրեք եւ նայեք, թե ինչպիսի բանաձևեր ունտունել այդ գագաթնաժողովը։ Իսկ էմոցիոնալ կողմը շատ կարեւոր է եշատ լավ də հաշկանում եմ բայց կարևորը եւցունն է նայ իր evi-ջա մեջ հապկը երբեք որևէ հայտարություն չի արել որը կարող է հակասել Հայաստանի շահերին Բաննա հը ապրիլյան պատերազմից հետո հայական զինված ուժերը համալրվեցին Իսկանդեր տեսակի համակարքերով կան գնահատականներ իհարկե որ այդ համակարքերի նշանակությունը չափազանցված է քանի որ դրանք ունեն ավելի շատ հակառակորդին զսպելու հոգեբանական դերակատարում եւ գործականուն չեն կարող կիրառվել իհարկե նաեւ Ձեր ճոշտ հայտարարությունն եմ հիշեցնում աճը չեմ թարթելու հարց եղած դեպքում իսկանդերի համազարկի հրաման արྩակելից ի՞նչ գործոնների դեպքում եւ ի՞նչ պայմաններում հայաստանը կարող է կիրառել իսկանդեր համակարքերը Աննախաշչությամբ առաջայան։ Ցատիկ մի մոռացեք, որ մեր հartsazuritsը, մեր զրույցը դիտում են ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Դուք ինձ պարտադրում եք պատասխանել հարցի, որ որի պատասխանը ունենալու համար բազմատիպ հատուկ ծառայություններ, հսկայական ռեսուրսներ են, են ծախսում։ Իսկ ով որ կարծում է, որ իսկ այնտեղը ճոթ էսպես միայն պարոյական կամ հոգեբանական նշանակություն ունի։ Նա չի հասկանում ինչա էscan դերը։ Այն երբ որ իմանա, կհասկանա թե ինչպիսի կործանարար ուժ ունի այդ ձենք։ Պարնախաղը ապրիլյան պատերազմից հետո բարփոխումներ սկսվեցին զինված ուժերում, ազգբանակ գաղափարախոսության տրամաբանության շրջանակերوں, որոնց ծեր կողմից հրճակվեցին որպես առաջնահերթություն կան գնահատականներ, որ այդ գաղափարը խոսության հիմքում դրված է իսրայելի փորձը, ինչը նաև դա ճարշավ որշակի քննադատությունների առաջացավ, մասնավորապես առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը կարծում է, որ Հայաստանի եւ իսրայելի իրողությունները միանգամայն միանգամայն տարբեր են եւ այնինչ դեպի նպաստել է իսրայելական բանակի կայացմանը չի կարող արդյունավետ գործել հայաստանի પરાգը։ Ինչ վորակական որակակ, վորակական փոփոխությունները նախատեսում է այդ ազգ բանակ կոնցե թե այնպես ասած եւ առանց այդ հայացակարգի ինչը հնարավոր չէր անել, որ այդպես շատ կարեւոր էր դրա նախաձեռնումը։ Նախ պատասխան որ եկի ասում եմ ձեր պետրոսյանի կարծիքը այն մասին, որ իսրայելի իրավիճակը այլ է, մե ইরավիճակը այլ։ Իհարկե այլ է։ Մենք ասում ենք, որ մենք քիչ ենք թվանակով։ Մենք ասում ենք, որ եթե ուզում ենք, որ բեզի ներնային Ղարաբաղ եւ Հայաստանը լինեն անվտանգ, անարժիշտ ցամփային յուրաքանչյուր հայ անկախ սերից պետք է դառնա բանակի զինվոր։ Եվ այդ բախը գալիս է ազգը դառնում է բանակ։ Խավար ժամանակը հատված է։ Բանակը մասնակցում է նաեւ հայրենիքի զարգացման գործին։ Շատ ծրամաբանություն է։ Ինչ է նշանակում միջև այդ այդպես չէ։ Ինչ որ չափով այդպես էր բայց այդ բնագավառում մենք հասել ենք կատարելիության մենք հասել ենք առավելագույնի չենք հասել մենք ուզում ենք որպես այդ բնագավառում հասնենք առավելագույնին մենք ուզում ենք որպեսզի ռազմահերթական դաշտի իրականությունը կարևորվի մենք ուզում ենք որպեսի մանր-մնոր դեպքերը չշահարկվեն եւ ծվեր չգծվեն մեր զինված ուժերի վրա Մենք չենք ցանկանում որպես հազարավոր բարի խիճ հայերենքին նվիրված սپانերի կողքին, երբ որ լինում է մի շարլատան, ա շարլատանը ներկայացավ որպես բանակը մարմնավորող գերբար։ Մենք դա ենք ուզում։ Իսկ ինչի՞ է, որը մեկը կարող է ասել, թե «մեր բանակոն զարգացում չի ապրել», որը մեկը կարող է ասել, որ այսօրվա մեր սպաները Իրենց գրագիտության մակարդակով եяպես չեն տարբերվում այն սپانերից, ովքեր ծառայում էին 20 տարի առաջ, եւ քանակական առումով եւ որակական առումով։ Ես նոր, հենց նոր գալիս եմ մարտական դիրքերից։ Ի՞նչ սپانեր են։ Զինվորներ, ովքեր գիտեն իրենց գործը առննահագը քիչի չուսում եմ մտնել ինչ որի մասովներ քաղաքական եւ տնտեսչության վերաբերող հարցերին ազգային ժողովում ձեր մեզ մի քիչ وطանգավոր չի ես զինվորական համագեստորը ջեմ կարծո ազգային շողում ձեր ունեցած ելույթում նախանշեցիք այն թիրախները, որոնք պետք է դրվեն տնտեսական քաղաքականության հիմքում, առաջիկա 10-յակ տարիների, 10-յակների ընթացքում դրանից հետո խորհրդանը հաստատեց կառավարության ծրագիրը, որը ներառել էր ծայր նշած առանձնահատկությունները, թիրախները եւ այնուամենայնիվ հանրային քննարկման հարթակներում եւ մամուլում կարծիքներ հնչեցին, որ այնուամենայնիվ հանրապետական կուսակցությունը խորհրդարանական ընտրությունների ժամանակ եւ դուք բան նախագահ նախագահական ծառայությունների ժամանակ ձեր թված խոստումները այնուամենայնիվ ամբողջությամբ չկատարել։ Նկատի ունեն խոսքը մասնավորապես նվազագույն աշխատավարձի մակարդակի, տնտեսական աջակցի ծառիչների մասին է, որոնք չեն իրագործվել, խոստացվել եւ չեն իրականացվել։ Եվ մտավախություն կա այնուամենայնիվ, երբ որ արդեն ընտրություններն ավարտել են, որն է երաշխիքը, որ ընտրությունների ընթացքում նաեվ այս ծրագիրում, կառավարության այս ծրագիրում տեղ գտած խոստումները կկատարվեն Ուրեմն մի քանի ճշգրտումներ մցնում եմ սաទី։ Նախ երկրորդ անգամ նախագահի ընտրությունների ժամանակ իմ ցրագրում ես որևէ դիվ չեմ հնչեցրել այդ առում։ Այդ թվերը, որոնք դու լուստես ուրիշներից ինքդ չես ուսումնասիրել, ցեղեղված են 13 թվականի Հայաստանի Հանրապետության ցրագրում, որը հաստատել է ազգային ժողովը։ Եվ ռազմական ծրագրում, որ հաստատել ազգային ժողովը, եւ այնտեղ բազմաթիվ ծուսանիչներ կային, որոնք կատարվել են, այո, նվազագույն աշխատավարձի mass-ով, չի կատարվել միջև վերջ։ Եվ տնտեսական աճի mass-ով, եւ տնտեսական աճի mass-ով միջև վերջ։ Այն ժամանակ կառավարությունը խոստացել էր եւ դայմ հավանությաններ արժանացել, որ նվազագույն աշխատավարձը պետք է կրկնապատկվի։ Այն ժամանակ նորաշակույն աշխատավարձը եղել է 32.5 տասնորդական հազար դրամ։ Արդեն անցյալ տարի մեր նորաշակույն աշխատավարձը 55000 էր։ Այսինքն չի կրկնապատկվել։ 1.7 անգամ է աճել։ Զուր ամբողջ 3 տասնորդական անգամ չենք կատարել, մեր ասածը։ Ասել են կրկնապատկի, ëntորում ասել են, որ կառավարությունը նպատակա դرում է Ինչ վերաբերում է տոնտեսական աճին, այո։ 6.7% էր խոստացել, 3.5։ Որքա խոստացել էր 5-ից 7%, բաց եղել է 3%։ Դրամային կառավարությունները են նաև փոխվել։ Իսկ ո՞րն է ավելի լավ։ Ասենք որ 2% է աճելու, աճին աճին 3% եւ բանանի կուրսները ծեցեին, ասենք տեսեք մեկ կես անգամ ավելի արեցին։ Հաջորդը։ Իմ ելույթը Փարքաստո՞ւ անչэл ընտրություններից հետո եւ ոչ մի ընտրությունները այսինքն ես նպատակադրում եմ անում ես խնդիր եմ դնում գործադիր մարմնին ցեր դիրքերից ելնելով ես, դիրքերի ես ինչ-որ բան խնդիր պետք է դնեմ ես ցածր նշազող պետք է դնեմ թե պետք է դնեմ նշազող որին պետք է ճկտել հասնել ծկնել ես այդպես եմ հարմար գտել Եթե ինչ-որ մեկը ցանկանում է, որ ես հայտարարեմ, որ 2% սև բավարար է տոնտեսական աճի համար, դա ի՞նչ խնդիրն է, բայց ես համարում եմ, որ միշտ պետք է ավելի շատ դնել։ Կարոննախագահ Կարեն Կարապետյանի կառավարությունը խոստանում է առաջիկա տարիներին ապահովել ավելի քան 3 միլիարդ դոլարի ներդրում, որից 800 միլիոնը այս տարվա ընթացքում, որքանով են իրա տեսական։ Ես կարծում եմ կարևորը միտումն է։ Եվ կարևորը այն ընթացքն է, որ մենք այսօր ունենք։ Ընթացքը դրական է։ Տես լավ, եթե 10 միլիոն պակաս լինի կամ 10 միլիոն ավել լինի։ Մենք գործ ունենք մարդկանց հետ, մենք գործ ունենք process-ների հետ։ Մենք չենք կարող կանխատեսել բոլոր process-ները, այսօր մենք ունակ չենք։ Եվ շատ-շատ հզոր երկրներ ունակ չեն։ Միջազգային տնտեսական իրավիճակի մասին ունեալ ստույգ տեղեկություններ դրաման ասում են կանխատեսումներ յուրաքանչյուր հաշվարկ հիմնվում է ընթادرող process-ների ու թվերի վրա ես համոզ այն եմ որ իրատեսությունը միշտ մեզ պետք է ուղեկցի բայց իմ ասածը ուրիշ է իմ ասածը այն է որ ես տեսնում եմ դրական տեղաշարժեր մեր տնտեսçնوں ես տեսնում եմ հնարավորություններ, ներդրումների ավելացում եւ էյական ճափող ավելացում։ Ինչ համար ça շատ կարեւոր է։ Ինչ համար նշանակություն ունի process-ը, իսկ process-ները դրական են ընթանում։ Տարնախագահ, թեև Հայաստանում ավարտվեցին համապետական ընտրությունները, սակայն կարելի ասել, որ երկիրը գտնվում է бориշակի սпасման ռեժիմում։ Բոլորին հուզող հարցն է՝ բա թե ո՞վ է զբաղեցնելու վարչապետի պաշտոնը 18 թվականին։ Իհարկե անկեղծ ասած չեմ սպասում որ հիմա կպատասխանեք, բայց դուք ցանկանում եք լինել 2018 թվականին վարչապետ։ Էսպես հարցնում եմ։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ։ Եվ դա ես ասել եմ անկեղծորեն։ առանց որևէ բան ողելու։ Ես երբեք երբեք չեմ մտածել թե ո՞րն է լինելու Իմ հաջորդ կողնության ոլորտ։ Ելուն ներփ։ Իմ այմ շարունակում մտածել։ Դերևս սկայական ժամանակ կա։ Իսկ ի՞նչ էական է դա։ Արժեք էական է։ Ինչո՞ւ էի չէ։ Մեր երկրում տեղի ունեցել քաղաքական գործընթաց։ Ընտրություններ Մեր երկիրը արդեն խորհրդարանական կառավարման երկիր է։ Ով խորհրդարանում ունի մեծอำนาจություն, նա է առաջադրելու է վարչապետի եւ տեխնացուցչու։ Իհարկե, անքերիտ շատ բան եկածված, բայց արդեն Հայաստանը ազնագենտրոն իշխանություն ունի եւ կարծում եմ, որ դա մեր ժողովրդի վաստակն է։ Եվ մեր ժողովուրդը կարծում եմ դրա դրական ազդեցությունը գոնե տեսան մտություններից հետո, երբ որ առաջին անգամ պատմության մեջ մարդիկ չաուակվեցին եւ չասեցին, որ հիմա իրենք հեղափոխություն են անելու։ Կարևորը սա է։ Շնորհակալ եմ բաննախաղա հետաքրքրի զույցի համար։ Հարգելի ռոստատի, ող այսօր այսքանը։ Կհանդիպենք հաջորդ គիրակի։ Բարի գիշեր։